պապի պայթյունը, հա, եղել, այդպեսի ինֆորմացիա եղավ։ Մի 10 օր առաջ եղել է, իրավապահ մարմինները զբաղվում են, միջև մի զբաղվում են, մի տան մոտ չի եղել, մի հարևանի Բաքում։ Ինչ-որ կասկածներ ունեք, ովքեր էին, իրավապահներից ինչ նոր ինֆորմացիա եղավ։ Պայթյուն է եղել, իրավապահները եկել են, ստուգել են, ամեն ինչ արել են, փորձակրություն են իրականացրել։ Դեռ հայտնի չի եղել։ Հայտնի չի։ Բայց ինչ է կարծում, կա՞մ է, որ մտածես վնաս չի կա։ Չի կարծում։